Թրացի է։ Ծունը իր բավացքի շնորհիվ նաև 90-ական թվականներից հետո կարծում եմ նաև կալանավայրերում հայտնվեց, որովհետև դա իր ինքը իր մոդելն ունի, նաև երկու ալիցիայի անդամ էր, նաև մշտապես հարցադրում է հետևյալներ, որ հարկավոր է համակարգային փոփոխություններ, որն է խորհրդարանական կառավարման մոտեցումը։ Իհարկե, մենք որպես կուսակցություն դա կիսել չենք կարող, բայց որպես իշխանություն և պետություն, մենք կարծում ենք, որ առաջին երկրորդ սահմանադրությունները դա այն սահմանադրություններն են, որոնք ձևավորվում են պետական կառույցներն ու ենթակառույցները։ Իրենք ամբողջ ընդդիմություն է իրենց գործունեության ընթացքում միշտ բանաձևել են, որ պիտի համակարգային փոփոխություններ լինեն։ Մենք ընդամենը զգալով նաև հետևյալը, որ մենք այդտեղ կորուստներ ենք ունենում, բայց կողմնակից են քաղաքական համակարգի կառավարման մոդելը։ Պարոն Սահակյան, իսկ այս դեպքում հիմա քարյակը ըստ էության եռյակ է դարձել, և արդեն կա նորից այդ հույսերը, որ քարյակը կարողանա ունենալ հաջողություն, կարելի է ձևակերպումները այլ կերպ տանել։ Ինքը խորհրդարանական քաղաքական ուժ է, որոնք կապված մեր այսօրվա իրենց ենթադրությամբ հրատապ խնդիրների կարողանում են որոշակի մոտեցումներ ցույց տալ այս կամ այն խնդրի, այսինքն դա միավորում չէ, որը հրճակագրել է, թե ինչ մոտեցումներ պիտի ունենա և շարժվի դրա հետևից։ Այսօր դաշնակցությունը և այս ընթացքում էլ շատ խնդիրներ եղել են, որ քարյակի որոշակի ուժեր այդ տեսակետեն ունեցել, քարյակը գնացել է այն տեսակետներով, որը ենթադրաբար քարյակի մեծամասնությունն է ընդունել։ Ես չեմ կարծում, որ դրանով քարյակը լուծարվում է, որովհետև ըստ էության քարյակը որպես դաշինք, որպես միություն ձևակերպված չի որպես այդպիսի, որ կոնկրետ այս խնդիրները պիտի լուծենք, իսկ խնդիրների լուծումը նաև հեռահար նպատակներ պիտի ունենա։ Նրանք գործել են օրվա խնդիրները, օրվա պահանջների ենթատեքստում որոշակիորեն խորհրդարանական շրջանառության մեջ դնել իրենց տեսակետը։ Հանրապետականների կարճ հիշողությունը ինչով եք բացատրում, որովհետև մեկ տարի առաջ նույն ջանաստիպությամբ դեմ էին արտահայտվում խորհրդարանական համակարգին, նույնիսկ ֆաշիզմի հետ էին համեմատում։ Որ ես խոսում եմ, խնդրում եմ, որ մեկը հարց է տալիս, դուք էլ ենթադրաբար լսեք, հանրապետականի որպես կուսակցություն, այս համակարգը գործող կիսանախագահական լրիվ ձեռնատու է, բայց դա մեղ կուսակցական շահերից ելնելով, իսկ համապետական շահերից ելնելով մենք արդեն փորձությունների ճանապարհ ենք անցել և գտնում ենք, որ քաղաքական ուժերը նաև իրենց ծրագրերում ունեն, որ արժեն հնարավորը նաև, այսպես ասեմ, քաղաքական կառավարման մոդելների անցնելու խնդիր է առաջացել։ Մենք ոչ թե դա գնահատում ենք, որ դա այն բանաձևն է, որ լրիվ սպառիչ կերպով նաև բավարարում է հանրապետականին, բայց լրիվ սպառիչ ձևով բավարարում է մեր հասարակությանը և քաղաքական ուժերին։ Մեկ տարի առաջ պայմաններ չկան, որ մեկ տարի առաջ դեմ ենք արդեն։ Մեկ տարի առաջ այդ պայմանները չկային, որովհետև նորից կրկնեմ խոսքս, մենք ունեցել ենք նախագահական, նորից կարծում եմ այն ժամանակ դաշնակցությունը նաև կոալիցիայի անդամ էր, նորից ներսում նոր հարցներ քննարկում, համակարգ փոխելու, դրա համար մենք գնացինք կիսանախագահականի և դրա պտուղները կարծում եմ շատ դրականորեն նպաստեցին մեր երկրի հետագա զարգացմանը։ Այսօր խնդիրը ոչ թե մտածում ենք, որ կառավարման չինովնիկական պրոցեսներով առաջ գնանք, այլ քաղաքական համակարգը ինքը կարողանա կառավարության մաս դառնալ, կառավարման ավելի շուտ մաս դառնալ, և այս տեսակետից մենք ինքներս մեր զսմավ մեխանիզմներով գնում ենք այդ ճանապարհով, բայց դա չի նշանակում, որ մենք կողմնակից ենք անպայման խորհրդարանական կառավարման ձևին։
Պարոն Սահակյան, դաշնակցությունը ուզում էր ամեն անգամ հետաձգել հանրահավաքները, 15-ից հետո էր առաջարկում անցկացնել, իսկ ոչ իշխանական ուժերը նաև պնդել էին, որ գուցե հենց հանրահավաքի ժամանակ իշխանապողության պահանջ ներկայացվել։ Կարելի է ենթադրել, որ դաշնակցությունը ամեն ինչ անում է, որպեսզի այդ իշխանապողության պահանջը չներկայացվի։ Ես կարծում եմ, պիտի դաշնակցության պատմությունը և նրա գաղափարախորությունը լավ ուսումնասիրեն, նոր այդ արձադրումները դնեն, դա միակ կուսակցությունն է, որը քաղաքական մշակույթ ունի և անում է այն, ինչը իր սկզբունքների տարածքում է գտնվում։ Ես կարծում եմ, որ նաև դաշնակցությունը պիտի քննադատվի, քանի որ մեզ մոտ արդեն մի մշակույթ է ձևավորվել, ինչը կառուցողական է, ինչը միտումներ ունի, ինչը համագործակցության եզրեր ունի փնտրելու, դա չի ընդունվում ընդդիմության կողմից։ Իսկ այն դաշնակցությունը ընդդիմություն չի ձեզ։ Ես կարծում եմ, միակ ընդդիմադիրը, որը իր գաղափարախոսությամբ, դա առաջատար քաղաքական ուժ է։ Դաշնակցությունը իր տեսակետները երբեք չի փոխել այս տարիների ընթացքում։ Այսինքն ընդդիմադիր է, պարոն Սահակյան, թե ոչ։ Իհարկե ընդդիմադիր է։ Պարոն Սահակյան, դաշնակցությունը արդեն հայտարարել է, որ պատրաստ է իշխանության բանակցությունների, երբ են դրանք մեկնարկելու և արդեն մոտավորապես ծանոթ է դաշնակցության առաջ քաշած պահանջներին, որն է ձեզ համար ընդունելի և արդյոք նրանց կբավարարի, այսպես։ Այդ պահանջները այս պահին քննարկվում են, շատ բաներ կան, որ ընդունել են, շատ բաներ կան, որ ընդունելի չեն։ Ընդհանուր հայտարարիքը կհանգեք։ Դա ժամանակը ցույց կտա, մանավանդ դեռևս փաստաթուղթը շրջանառության մեջ դրված չէ։ Իսկ ուզեք կորցնել դաշնակցությանը, նա ասում է, եթե իր պահանջները չընդունվեն, գտնելու է, որ այո, իսկապես ընդդիմադիրն ու գործընկերները ճիշտ են և վերարտադրման խնդիր է դրել Սերժ Սարգսյանը։ Տեսակետի փոփոխությունը բնավ չի նշանակում, որ մենք տեսակետը տեսակետների փոփոխությունից նաև կփոխվի մեր տեսակետը։ Այսինքն արդեն սկսվել են այդ բանակցությունները։ Չի կարող սկսվել այդ բանակցությունները, որովհետև երևս Վենետիկի հանձնաժողովն է նյութը քննարկում, քննարկումից հետո, երբ արդեն կհրապարակվի, արդեն կլինի քաղաքական քննարկումներ, այսօր միայն ու միայն մասնագիտական քննարկումների փուլն է, դրանից հետո կսկսվեն քաղաքական քննարկումները։ Ձեզ համար կարևոր է բացարձակ մեծամասնություն պահպանելը։ Նման որևէ կուսակցություն Հայաստանում չեք գտնում, չեք գտնի, որը կարևոր չլինի, որ մեծամասնությունը ապահովելու, ամենայն դեպս առիթը եկել է, ասեմ, ինչպիսի պայմաններ են լինի, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը վճռական դերակատարում կունենա ցանկացած ընտրությունների և ցանկացած քաղաքական բանաձևումների մեջ։ Իսկ այդ ամենաձևումից պատրաստ եք հրաժարվել, դաշնակցությունը դեմ է դրան։ Ինչին է դեմ։ Որ խորհրդանում այդ մեծամասնության գաղափարը ամրագրել։ Ես կարծում եմ, որ դա էլ քննարկելու խնդիր է, բայց որ խորհրդարանը քաղաքական մեծամասնություն պիտի ունենա, որպեսզի հնարավորինս նաև քաղաքական պայմանների, այսպես ասեմ, կառուցողական մոտեցումները առաջ գնա։ Չկա աշխարհում որևէ պարլամենտ, որը քաղաքական մեծամասնություն չի ունենում։ Եթե քաղաքական մեծամասնություն չունենա, բնականաբար ծախողված է պարլամենտական գործունեությունը։ Պարոն Սահակյան, Լևոն Զուրաբյանն ասում էր, որ այս հոկտեմբերի 10-ի հանրահավաքների շարքը ձնագնդի նման մեծացող գործընթաց է և ավելի լուրջ բաների հետ անելու, իշխանությունները վախեցած են։ Ես կարծում եմ, որ Լևոն Զուրաբյանը մանկական հրշվանք է այս պահին ապրում, որովհետև չի կարելի բարգավաճի թևի տակ մտածել, որ հոխորտան, որ ինչ-որ գործողություն է կատարում։ Ընդհանրապես քարյակի գործունեության մեջ վճռորոշը բարգավաճ Հայաստանը, բայց երբեք բարգավաճ Հայաստանը նման միտումներով հայտարարություններ չի անում։ Ընդամենը ՀԱԿ-ը իրեն համոզել է, որ կարելի է ինչ-որ մի բան փոխվի և փշրակներից օգտվի նաև ՀԱԿ-ը, այն քաղաքական ուժը, որը խորհրդարանում է, ես չեմ տեսել ՀԱԿ-ում, որ երեք հոգի միասին որևէ տեսակետ արտահայտեն ամբողջ 7 հոգեանոց խմբարությունը։ Այլ բան է հոխորտանքը, այլ բան է վախը, այլ բան է տրամադրությունը։ Իմիջիայլոց և միտինգը, և այդ հայտարարությունների, դ
դրանց հետևանքների ամբողջ պատասխանատվությունը այսօր ապրում է նաև մեզ։ Դրա համար ոչ թե մենք, եթե ասում ենք հանրապետականը վախ կարող է ունենալ, ես կարծում եմ այդ բոլոր խառնաշփոթը վախի հետևանք է և փորձում են հանրապետականին դնել վախի պայմաններում։ Ես նորից եմ կրկնում, հանրապետականը դեռևս երկար տարիներ, քանի մեր ազգային խնդիրները չեն լուծվել, միշտ էլ մեզ վերակատարում է ունենալ։ Նաև Լևոն Զուրաբյանն ասում էր, որ ստացվում է այնպես, որ այդ սահմանադրական բարեփոխումները 131 պատգամավորից միայն 5 հոգանոց այդ ֆրակցիայի Հոյդայի համար է անում Սերժ Սարգսյանը, համաձայն ենք հետ։ Նախ ասեմ հետևյալը, հանրապետական կուսակցության խմբարկչությունը ևս 5 կուսակցության լիդերներ կան, որոնք իրենց ընտրազանգվածով չեն զիջում մյուսներին։ Էնպես չի, որ հանրապետականը վանկարկում է անընդհատ, որ միայնակ է մնացել, հանրապետականը իր ժողովրդի հետ է և երբեք միջնորդների կարիք չունի։